որպեսզի մենք ավելի լավ հասկանանք ինչ է տեղի ունենում խոշոր հաշվով, շատ օգտակար կլներ մեկ տարվա հեռավորությունից դիտել այս զարգացումները։ Հիշում եք, անցյալ տարի պատերազմից անմիջապես հետո ինչպիսի տրամադրություններ, ուրեմն խոսում էին, որ Մինսկի խումբը այլևս ավելորդ է, Ալիևը անգամ ընդունելուց հետո Մինսկի խմբի համանախագահներին, եվրոպական համանախագահներին, ռուսը հիշում եք առհասարակ չեկավ, ասեց ինչ եք եկել Բաքու, ամբողջ հարցերը լուծված են, Երևան եկան, Արցախի այսպես կոչված նախագահ անգամ չժամանեց Երևան հանդիպման համար, եւ առհասարակ այդ ամբողջ ընթացքում խոսվում էր, որ այդ 3+3-ի տրամաբանությունը պիտի աշխատի, այլևս արևմուտք չկա, ամբողջ հարցերը լուծվելու են այդպիսի նեղ ֆորմատով, հիմնականում 3+3 էլ չէր, այլ ռուս-թուրքական, այսինքն պայմանավորվածություններով պիտի լուծվեր։ Հիմա 1 տարի հետո, եթե համեմատենք հիմա ինչ է տեղի ունենում, լսեք, ես ուզում եմ շատ խորհրդանշական է հենց Սոչիում Պուտինի արտասանած այն խոսքը, որ Եվրոպան ձեզ սպասում են, պարոնայ Կալիև եւ Փաշինյան։ Այս խոսքը շատ կարևոր է, այսինքն Ռուսաստանը նման բան, նման կեցվածք 1 տարում ձեռք բերեց, այսինքն ինքը այլևս չի կարող դիմագրավել արևմուտքի ճնշմանը, եւ ինքը չի կարող, եւ այդ 3+3 ֆորմատը չի կարող դիմագրավել այդ մոնոպոլիայի դեմ ձեռնարկված արևմուտքի գրոհին։ Եվ տեսեք, հիմա եթե արդյունքներին գանք Բրյուսելյան, խոշոր հաշվով ինչ տեղի ունեցավ, ասվեց որպես արդյունք, որ Եվրոպան շարունակում է իր հետաքրքրությունը Հարավային Կովկասում, այսինքն Եվրոպական Միությունը, այսինքն իրենց համար սա կենսական կարևոր տարածքի համարվում։ Երկրորդ, որ բացի տնտեսական համագործակցության հարթակ ստեղծելուց Հարավային Կովկասի երկրների համար, Եվրոպական Միությունը մտադիր է նաև սահմանազատման և սահմանագծման հարթակ դառնալ Հայաստանի և Ադրբեջանի միջև, որը երկարատև գործընթաց է, և այստեղ նույնպես տեսնում ենք, որ մոնոպոլյան Ռուսաստանի այս դեպքում միարժեք Ռուսաստանն է միայն, որ հավակնում էր մոնոպոլ սահմանազատման քարտեզներ բերել եւ այլ եւ այլն, այսը խախտվեց։ Ինչ վերաբերում է կոմունիկացիոն ծրագրերին, կոմունիկացիոն ծրագրերի մասին հստակ հայտարարվեց Եվրոպական Միության Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի կողմից, որ կոմունիկացիաները պետք է բացվեն, հարգելով ուրեմն ինքնիշխանությունը երկրների, իսկ դա նշանակում է, որ էլի խախտվեց այն որոշումը, որ ուրեմն միջանցքը պետք է միջանցք ստեղծվի, հա, որովհետև եթե հարգվելու է ինքնիշխանությունը, ուրեմն ճանապարհների մասին է խոսքը, այլ ոչ թե միջանցքների։ Եվ շատ կարևոր նաև միտք հնչեց, որը վերաբերում է հետևյալին, որ կոմունիկացիաները ոչ թե պիտի բացվեն միայն Հայաստանի և Ադրբեջանի միջև, այլ ամբողջ Հարավային Կովկասի կոմունիկացիոն ենթակառուցվածքի խնդիրը պետք է քննվի և բացվի, այսինքն Հարավային Կովկասը պիտի բացվի, դա ինչ է նշանակում։ Առաջին հերթին նշանակում է նաև Իրանի ուրեմն ներգրավումը, բացումը, և նաև Հայաստանի համար հնարավորություններ բացվելու դեպի Սև ծով, միջերկրական ծով, Պարսից ծոց և Հնդկական օվկիանոս, այսինքն ընդհանուր ավելի մեծ ծրագրի մասին է խոսք գնում։ Իհարկե, այստեղ նույնպես մենք պետք է ուշադիր լինենք այս զարգացումներին, որովհետև գիտենք, որ տարբեր նախագծեր կան այդ կոմունիկացիոն ուրեմն ճանապարհների հետ կապված, բայց արդեն իսկ ասվում է, որ ինքնիշխանության հարցը դրված է։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։